հաշվածը դեռ չան։ Մեկից 9-րդ դասեր։ Հիմնական դպրոցը իր տեղում։ Ուսուցումը բան չէ։ Այն երեխեքը սովորում են, գիտեն։ Խայտառակ վիճակում ավագ դպրոց հասկացություն։ Ավագ դպրոց հասկացություն։ Հիմնական դպրոցում փոփոխություններ պետք է արվեն։ Հիմնական փոփոխությունը պետք է արվի 5-6-րդ դասարաններում, գոնե մեր գծով այնինչ որ ասում են, մայրենի մի անորոշ առարկա։ Մայրենի 2 տարի շարունակ։ Երեխայի այն թռիչքի ժամանակն է մտավոր։ Այս մայրենի ոնց որ օրորոց հետ է պահում երեխային զարգացումից։ Այնտեղ չգիտես լեզու են ասում, թե գրականություն։ Խառն է։ Անգամ ուսուցիչը չգիտի ինչ լրացնի մացանի մեջ լեզու թե գրականություն։ Այսինքն պիտի առանձին դասավանդվի։ Այդ առանձին մայրենի կոչվածը պետք է կիսվի։ Հավասարապես կիսվի։ Լեզուն որպես լեզու, գրականությունը որպես գրականություն, որպես աշակերտը այդ գրքից պատկերացում ունենա, սա լեզվի պահանջն է, սա գրականության պահանջն է։ Սա ուրիշ կարևոր բան է, առաջնահերթ բան է, որպեսզի երբ երեխան փոխադրվում է 7-րդ դասարան, հանկարծ չասի դասագրքերը դժվար են, ոչ թե դասագրքերն են դժվար, այն երեխայի զարգացումը հետ է մղվում, այն քայլերը առաջ չի արել, որ հիմա մտնի 7-րդ դասարան ու հեղինակներ ասի։ Սա շատ կարևոր բան է, սա մեկ, երկրորդ։ Որոշ առարկաների խտացում պիտի արվի էլի հիմնական դպրոցում։ Ես այդ հոգևոր աշխարհի հետ շատ համերաշխու բան եմ ներմուծել Աստուածո պահապան, բայց այդ եկեղեցու պատմությունը այդքան երկար տարիներ անցնելը մեզ չեմ կարծում, թե ինչ-որ արդյունավետ բան է տալիս։ Ինչու՞։ Որովհետև դա նախ հայ եկեղեցու պատմություն չէ, այդտեղ դե գնա հին կտակարան, Իսրայել, ամբողջ բաները, դա երեխայի ուսումնասիրելու բան չէ։ Հայ եկեղեցու պատմությունը խտացված, գեղեցիկ, խտացված, պետք է ծուլել հայոց պատմությանը և այդ ժամերը ազատել երեխային այլ կերպ զարգացնելու համար։ Իսկ երեխայի զարգացումը, երեխան դպրոց ավարտում է, բաները չգիտի, երգեր չգիտի, գոնե կենցաղի պայմաններում, երեխային սովորեցնել բաները, երգեր, երեխային սովորեցնել լողալ, ամեն ծնող միլիոնատեր չի, որ լողավազարներ բացի և այն ունենակ համար։ Երեխային տարբերական բաները սովորեցնել, մեզ թվում է ինչ բան է, այնքան մարդ կա ափին կան, ոնց է շվա-շվար դալու աղջիկ տալ, այս քարքի բաները, ժամերը ազատ են դրա համար։ Այնուհետև ավագ դպրոց, ավագ դպրոցը կայացած չէ, այն միջնադար դպրոցը փառահեղ էր, այս բոլոնյան պայմանագիրը, որ բան արեցին ընդհանրապես բանտի մեջ, կապանքի մեջ, խայտառակություն է, ամոթ։ Սերգեյ Երիցյանը լոպոտ եկավ բոլոնյայի պայմանագիրը, հետո ինչ, ընդեղ է սահմանոցը, ինչ մի լավ բան է սա, 12-ամյա կրթությունը մեր է չէ, դա դրսի համար է, մերը միջնակարգը շատ լավ ձև է, շատ լավ, իսկ հիմա եթե այդ պահպանում են, ուսուցումը պետք է դարձնել 10 կամ 11-ամյա, հիմա պատկերացրեք, տղան 12-րդ դասարան, մի ոտքը դպրոցում է, մի ոտքը զինքոմիսարիատում, որովհետև այդ տարիքում նրան զորակոչում են բանակ, հիմա այս տղան, այս խեղճ թշվառ տղան, ինչ անի, մի ոտքը դպրոց քննություն պիտի ասնի, մի ոտքը զինքոմիսարիատ, բժշկ կա բանակ, ասթուգենալեկտրավոր, ազար մի խնդիրներ կա, այս կարգի բաներ կան, կրթության ժամկետը պետք է կրճատենք։ Իսկ դուք ձեր խոսքում նշեցիք, որ… Ասկեք սավարդը նորենի հարցը չորովորս։ Կրթության ժամկետը պետք է կրճատենք, այսպես, ուսուցումը, այնպես պիտեղանին, որ կյանք մտնի պատրաստի մարդ, ամեն ինչով պատրաստի մարդ, նա ստանում է հանրակրթական դպրոց ավարտում, չէ։ Պիտի ամեն ինչից մի քիչ իմանա, որ պատրաստ լինես, ծանր, դժվար, մաց ու կյանքի։ Արևմտահայերենի մասին խոսք եղավ, որ լավ է, որ խոսք եղավ։ Այն օրինակ տեսնա լսեցի մեր փոխնախարարը, ասաց, որ թանգարաններում, բաներում նաև արևմտահայերենով բացատրողներ կլինեն, ոչ։ Այ մարդ, ներկայացնելով, գրելով, հասցնելով մինչև նախարար, Հայաստանում, Երևանում ստեղծեք արևմտահայերենով ուսուցման դպրոց, արևմտահայերենով ուսուցման դպրոց, նույն ծրագրերով, դասագրքերը հեշտ է փոխել արևմտահայերեն, դժվար բան չէ։
ուսուցիչ հայթայթելը դժվար չէ։ Անկամ Բագինի նախկին խմբագիրը Հակոբ Պալյանը մի օր խոսում է, ասում է, ես առաջինը կգամ դասավանդել։ Կգամ ուսուցիչն է քաղաքը։ Մի դպրոց, որը լինի կարտահամալիր։ Երեխան եւ մանկապարտեզում մանկապարտեզ դպրոց, որից հետո արդեն ինքը կընտրի։ Հիմի արևմտահայերենը ուսուսում, որովհետեւ արևմտահայերենը յուրքը տակավ չկա։ Ո՞վ պետք է պահպանի, այդ ինչա։ Բանում Կիպրոսում Մեկոնյան վարժարան կլիներ, մեկ էլ կասի Իսլամ կանձրի հետ ու բան փակեցան։ Բայց Հայաստանում բացի կան մարդ։ Հայաստանում բացի արևմտահայերենով ուսուսում դպրոց։ Սա շատ հարցերի պատասխան տա։ Նախ Հայաստանը ներկայիս Հայաստանը ու միայն արևելա Հայաստանը հայ հայրենիքը չէ։ Սա մեր հայության հայրենիքն է։ Հիմա շատ գալիս են Սիրիայից, Լիբանանից, Իրաքից, տարբեր տեղերից արևմտահայերենը։ Եվ արևմտահայերենը իրեն բերում է յուրահատուկ իր արտաբերումը, հնչերանգը, ուրիշ մի աշխարհ է, դաներով մշակված երաժշտությունը, արևմտահայերենը իրեն բերում է իր ավանդական ուղղությունը։ Այս բոլորը արժեքներ են, սրանք հենց այնպես քղփակ չէ, որ դեմն եք ես։ Այս բոլորը պետք է կարողանան պահպանել։ Պահպանելու համար խորը մի դպրոց կարտավորի։ Դուք ձեր խոսքում նշեցիք, որ բանասիրական հայ բանասիրության ֆակուլտետում չեք դասավանդում, որովհետև այնտեղ հիմնականում չեմ դասավանդում։